Աստված ասում է, որ դեղ երկու եւ երեքով լինի մանվան համար հավաքված են ես նրանց մեջ։ Մենք հավատում ենք այդ խոսքին։ Մենք գիտենք, որ ասում յուրաքանչյուր ասած խոսքը դա եւ ամեն։ Այո, այո եւ ամեն։ Դրա համար եկեք այսօր մեր սրտերը բացենք։ Հասկանանք, որ այսօր Աստված մեր հետ խոսելու բան ունի։ Հասկանանք, որ իրոք Աստված այս ծառայությանը նայում է ծառայություն։ Մենք նայում ենք մեր տեսանելին, Աստված նայում է, էլի արդեն վերջը։ Դրա համար թող Աստված օրհնի։ Շատ լավ է, որ այս ռոլիկները մենք կպահենք, երբ որ արդեն Աստված շատ մեծ ձևով արդեն հաստատած կլինի այս ծառայությունը, շատ ժողովուրդ ապաշխարած կլինեն, դարձեկած կլինեն, եղբայրներ, ովքեր որ իրոք իրանց սրտերը, ժամանակը, հավատարմությունը կտան Աստծուն, քույրերի հետ միասին կծառայեն մեծ Աստծուն, որպեսզի մեր ժողովուրդը, մեր ազգը այս քաղաքում հրկություն ունենա։ Ուրեմն այս բաները կտեսնեք հետո։ Դրա համար ես ուրեմն մենք այս ռոլիկները պահենք հետո, որ դա մեր ծառայության համար լինի պատմություն։ Սիրելի Աստված, մենք փառավորում ենք քո սուրբ անունը, Տեր։ Շնորհակալություն ենք հայտնում քո սուրբ հոգու համար, սիրելի Տեր։ Շնորհակալություն ենք հայտնում Հայր Աստված, Հիսուս Քրիստոսի համար, Տեր։ Շնորհակալություն ենք հայտնում քո սուրբ ներկայության, կենդանության, զորության համար, Տեր։ Շնորհակալություն, որ դու այստեղ ես, Տեր։ Շնորհակալություն, որ դու իջել ես այս զոհի վրա, սիրելի Տեր ջան։ Թող այս զոհասեղանը, սիրելի Տեր ջան, քո կրակով լեպլեցուն լցված լինի, Տեր։ Թող տիրոջ կրակը իջնի այս զոհի վրա, սիրելի Տեր։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունից, Հայր, հառավորում ենք քեզ, Տեր։ Այս ամբողջ ժամանակը վերում ենք քո սուրբ ձեռքերի մեջ, Հայր որդի եւ սուրբ հոգի, ամեն։ Tu arjan!
Yes, step me up, you can make all
Աստված, երկրպագում ենք քեզ, մեծ Աստված, շնորհակալություն ենք այդ դեմքո ողջ ներկայության համար այստեղ, Տեր, դու կենթանի Աստված ես, Տեր, դու քեզ փնտրողների Աստված ես, Տեր, դու այնտեղ ես, որտեղ որ խոնարհվում են քո ոտքերի առջև, Տեր, շնորհակալություն, Տեր ջան, որ դու ճանաչում ես քո ժողովրդին, սիրելի Տեր, փառավորում ենք քեզ, Տեր ջան, փառք ու պատիվ թող լինի քեզ, սիրելի Աստված. Thank you.
Thank you.
լացն ես Տեր։ Դու ունես կյանքի ջրեր, սիրելի Տեր, յուրաքանչյուրի համար Աստված են։ Մենք խնդրում ենք, սիրելի Հայր, հոգիների փրկիչ, խնդրում ենք այս քաղաքի համար, սիրելի Տեր, խնդրում ենք յուրաքանչյուրի համար Տեր, թող յուրաքանչյուրը Տեր ջան, լսեն ավետարանը Տեր, այս պահերին սիրելի Տեր ջան, յուրաքանչյուր սիրտ, յուրաքանչյուր դուռ, յուրաքանչյուր շունչ, թող թաքված լինի քո կողմից, սիրելի Տեր ջան, բացես ավետարանի ջուրը, սիրելի Տեր, բացես ավետարանի կենդանությունը, Տեր, բացես քո փրկության աղբյուրները, թող այս քաղաքը, Տեր, ճանաչի Հիսուս Քրիստոսի որպես Տեր ու Փրկիչ, որպես Աստված, որպես սիրելի Տեր, որպես սիրելի եղբայր, իհարկե Աստված կուզենա, որ նոր մարդիկ տեսնի մեր մեջ, ու մենք հավատում ենք, որ շատ շատ նոր մարդիկ են եղել։ Գիտես, շատերը հիվանդության պատճառով առավոտ գրում են ինձ, որ չեն կարողացել գալ, երեխեն է հիվանդ կամ ես եմ հիվանդ։ Հավատում ենք, որ այս ծառայությունը անձամբ բացել է մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Անկախ նրանից, ուզում ենք, չենք ուզում, շատ ենք ուզում, քիչ ենք ուզում, բայց Աստված ուզում է։ Կարևոր է, որ Աստված ուզում է, կարևոր է, որ մենք խոսք ունենք, որ Աստված մեծ փրկություն ա բերելու, մեծ արտնություն ա բերելու մեր հայ ժողովրդին, իմ այս ծառայության համար։